Հարգելի նախագահող, հարգելի փոխխոսնակ, սիրելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ինձ համար իհարկե մեծ պատասխանատվություն եւ մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվել եւ շնորհակալ եմ իհարկե մեր կուսակցության վարչությանը, խմբակցությանը իմ թեկնածությունը դիտարկելու համար։ Եվ սա լավագույնս այն ժողովրդավարության մոտեցումներն են, դրսևորումներն են, այն արժեհամակարգն է, որը մենք կրում ենք, որովհետև յուրաքանչյուր հանձնաժողովի նախագահի թեկնածությունը իրականացվել է ժողովրդավար եւ արդար սկզբունքներով։ Իրականում խոսելով հանձնաժողովի մասին, պետք է նկատի ունենանք, որ այս հանձնաժողովի աշխատանքը անմիջականորեն վերաբերում է մեզանից յուրաքանչյուրի կյանքին եւ շատ հաճախ բյուջետային տողերի, ինչու չէ նաեւ տարբեր իրավական հոդվածների ետևում կան մարդկային կյանքեր, մեր ամենօրյա առօրյան, ինչու չէ նաեւ աշխատանքի հնարավորությունը, արժանապատիվ վարձատրությունը, երեխայի անվտանգությունը, տարեց մարդու ապահովությունը, հաշմանդամություն ունեցող քաղաքացիների ինքնուրույնությունը, այլ կերպ ասած՝ պետական հոգածությունը։ Ես վստահ եմ, որ շատերի մոտ հարց կառաջանա, թե ինչու որոշվեց գերատեսչությունը վերանվանվել աշխատանքի եւ բարեկեցության նախարարություն եւ նույնպես ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովը աշխատանքի եւ բարեկեցության հանձնաժողով։ Սրանում, կարծում եմ, ամփոփված է պետության հանձնառությունը եւ այն փիլիսոփայությունը, որը մենք դնում ենք ամենի մեջ։ Բնականաբար, այն գործառույթները, որոնք սոցիալական ապահովությունից են բխում, որևէ կերպ պետությունը չի հրաժարվում այդ հանձնառությունից։ Ես հատկապես ընդդիմադիր շրջանակներից տեսել եմ, որ այս մասին շատ է շահարկվում եւ նշում եմ, որ սոցիալական որոշակի խնդիրների առկայության դեպքում արդյոք անհրաժեշտություն կար հանձնաժողովը վերանվանել աշխատանքի եւ բարեկեցության։ Այո, որովհետեւ մեզ համար կարեւոր է քաղաքացու բարեկեցությունը։ Մեզ համար բավարար չէ սոցիալական խնդիրների ճիշտ հասցեագրումը, այլ կարեւոր է, որ մեր քաղաքացին ունենա բարեկեցիկ կյանք։ Իսկ բարեկեցիկ կյանքի միակ հնարավորությունը եւ իրական տարբերակը դա իհարկե արժանապատիվ աշխատանքն է։ Պատահական չէ, որ մեր նախընտրական ծրագրում մենք տնտեսական զարգացումը, տնտեսական շահը ձևակերպել ենք որպես պետական շահ, որովհետև միայն տնտեսական զարգացման միջոցով է հնարավոր ապահովել կենսաթոշակներ, նպաստներ, առողջապահության ապահովագրություն իրականացնել, խոցելի խմբերի համար թիրախային ծրագրեր իրականացնել, ապահովել արժանապատիվ կրթություն։ Եվ այս հանձնառությունը առավել քան վստահ եմ, որ մենք կիրականացնենք առաջիկա 5 տարվա ընթացքում։ Եթե մենք նայում ենք ընդհանրապես պետական բյուջեին, այո, պատմականորեն պետական բյուջեի տեսակարար կշիռը հենց սոցիալական ուղղվածություն է ունեցել տարբեր ժամանակահատվածներում։ Բայց պետք է նկատենք, որ տարեց տարի այս ուղղվածությունը եւ բնականաբար պետական բյուջեում տեսակարար կշիռը ավելացել է։ Մասնավորապես 2025 թվականին այն եղել է 905 միլիարդը գերազանցող, այսինքն ամբողջ բյուջեի 26.31 հարյուրերորդականը։ Եվ բնականաբար այստեղ մեծ ու տեսակարար կշիռ ունի կենսաթոշակը։ Ընդդիմության կողմից չարչրկվող թեման, թե թոշակները չեն բարձրացվում, իսկ երբ բարձրացվում է, գիտեք, այս տարվա ապրիլի 1-ին, շահարկումներ եղան, որ դա միգուցե ինչ որ նախընտրական տրամադրություններ կամ տրամաբանություններ։ Ոչ, մեզ համար սա կարևոր հանձնառություն էր, որովհետև մենք ուզում ենք, որ մեր ավագ սերնդի ներկայացուցիչները ունենան արժանապատիվ թոշակ։ Եթե մենք խոսում ենք այն մոտեցումների մասին, որը մենք որդեգրել ենք, պետք է արձանագրենք փաստեր։ Երբ, օրինակ, ընդդիմադիր գործընկերներն ասում են, որ մենք պատրաստ ենք ստեղծել 300 000 աշխատատեղ, մենք դրան արձագանքում ենք, մենք այդ աշխատատեղերը արդեն իսկ ստեղծել ենք, ավելի քան 300 000։ Եվ հանձնառություն ունենք առաջիկա մեր 5 տարվա ծրագրով ստեղծել յուրաքանչյուր տարի եւս 25 000 աշխատատեղ եւ եւս 5 կետով նվազեցնել աղքատության ցուցանիշը։ Իհարկե, աղքատությունը թեմա է, որին մենք առերեսվում ենք, բայց պետք է նկատենք, որ հատկապես վերջին տվյալներով ծայրահեղ աղքատության ցուցանիշը նվազել է եւ այժմ 0.6 է։ Ես հիշում եմ ընդդիմադիր գործընկերներից կարծիք էր հնչում, որ ինչու 5 տարվա ընթացքում այն հանձնառությունը, որ ունեցել եք, խոսքը նախորդող 5 տարիների ընթացքում է, այդ հանձնառությունը չեք իրականացրել իրապես, այդ հարցի պատասխանը իհարկե ունենք։ Առաջինը թերևս այն, որ վիճակագրական կոմիտեն նախորդ տարվա տվյալները այս տարվա վերջին եռամսյակում է դեռ հրապարակելու եւ տվյալները այս պահի դրությամբ գոնե հասանելի չեն, բայց մենք ունեցել ենք հանձնառություն, որ այն մոտեցումները, որոնք արձանագրված են եղել մեր ծրագրում, մենք կարողանանք կյանքի կոչել։ Եվ այո, եթե համեմատության մեջ ենք դնում 2017 թվականի աղքատության ցուցանիշը, պետք է արձանագրենք, որ նվազում եղել է 21.7% այս պահի դրությամբ։ Ես էլի կրկնեմ, որ հաջորդ տարվա, հաջորդ 5 տարիների ընթացքում մենք հանձնառություն ունենք եւս 5 կետով նվազեցնել աղքատությունը։ Բայց գիտեք, շատ հաճախ բյուջետային տողերի, թվերի ետևում մենք պետք է կարողանանք տեսնենք իրական մարդկային ճակատագրեր, որտեղ բյուջեում տողերը կարող են լինել, ծրագրային նպատակադրումը կարող է լավը լինել, ծրագրի հենքը, պատճառաբանությունը կարող է լինել, բայց այստեղ կարևոր է, որ մենք հասկանանք, թե ինչպիսին է ծրագրի հասցեականությունը, արդյոք այն ծրագրերը, այն պետական քաղաքականությունը, որն ունի կառավարությունը, որը ստանձնել է եւ դրանով գնում է դեպի ժողովուրդ, կյանքի է կոչվում, այլ կերպ ասած հասցեականությունը։ Մեր դեպքում դա հետևողական աշխատանքի հետևանք է, որովհետեւ մենք կարևորում ենք յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր մարդու լինելիությունը, որովհետեւ մարդը մեզ համար բարձրագույն արժեք է։ Եվ սա է պատճառը, որ երբ որ խոսում ենք բարեկեցության տեսլականից, մենք չենք ուզում մարդուն թողնել սոցիալական այն վատ վիճակում, որը տարիներով եղել է։ Ես պետք է անդրադառնամ ինձ համար թերևս արատավոր Փարոս համակարգին։ Ինքս Շիրակի մարզից եմ, Գյումրիից եմ, որտեղ, ինչպես գիտեք, աղքատության ամենաբարձր տոկոսն է։ Դա թերևս երկրաշարժից հետո ստացված ժառանգություն է, երբ մարդուն դրեցին կախվածության մեջ, երբ տվեցին այդ անապահովության նպաստ ասվածը եւ մարդուն ստիպեցին 1-2 կիլոգրամ ոսպ, ալյուր եւ մնացածը ստանալ եւ որևէ կերպ չմղել աշխատանքի։ Գիտեք ինչու՞, որովհետեւ երբ որ մարդը փորձ էր կատարում աղքատության ճիրաններից դուրս գալ, նպաստը կտրում էին։ Իսկ ինչպես էին ստանում նպաստ, դա մեկ այլ էպոպեա է։ Ցավոք սրտի խորը կսկիծով արձանագրում եմ, որ մեր գործընկերները այստեղ դահլիճում չէ, մեկ-երկու բան կուզեի հիշեցնել իրենց կառավարման տարիներից ինչպես է եղել եւ մարդկանց անապահովության նպաստ ինչպես է նշանակվել, ինչպես է տեղի ունեցել այդ գործընթացը, մասնավորապես քաղաքացիներին ինչ է հրամցրել, թե քանի ամսվա նպաստը պետք է թողնեին, որ իրենք ունենային կարգավիճակ, հաշմանդամություն ունեցող մարդուն քանի անգամ պետք է տանեին, բերեին, որպեսզի կարգ նշանակեին։ Այժմ այդ համակարգը թվայնացված է եւ ընտանիքի անապահովության գնահատման համակարգը, որը գիտեք, փորձնական պիլոտային ներդրվեց երկու մարզերում, իսկ այս տարվա հուլիս ամսից արդեն ամբողջ Հայաստանում, փոխում է փիլիսոփայությունը։ Մենք մարդուն չենք ուզում թողնել կարիքի մեջ, այլ փորձում ենք ակտիվացնել եւ իրեն ներգրավել ակտիվ զբաղվածության մեջ։ Սա կարևոր նախադրյալ է, որովհետեւ այն սոցիալական նպաստը, որը ներկայացվում է կամ նշանակվում է մարդուն, դա ժամանակային որոշակի տրամաբանություն ունի եւ մեր նպատակն է, մեր քաղաքականությունների նպատակն է մարդուն մղել դեպի աշխատանք, ապահովել նրան համար արժանի աշխատանք եւ զբաղվածություն։ Իսկ այս ամենի հիմքում, եթե մենք խորանանք, բնականաբար կրթությունն է։ Ցկյանս կրթություն, որովհետև առանց կրթությունների հնարավոր չէ ունենալ բավարար որակներ, բավարար հմտություններ։ Հմտություններ, որը կբերի արժանապատիվ աշխատանք։ Հմտություններ, որը աշխատանքից հնարավորություն կտա անցնելու կայուն եկամտի եւ իհարկե կայուն եկամտից հետո ունենալ բարեկեցիկ կյանք։ Սա մեր փիլիսոփայությունն է եւ պետք է նշեմ, որ յուրաքանչյուր խոշոր ծրագրի համար անհրաժեշտ են պարզ հրապարակային համադրելի արդյունքային ցուցանիշներ։ Սա է պատճառը, որ մենք պարբերաբար հետ ենք գնում, վերանայում ենք ծրագրերը, նույնը ընտանիքի ապահովման անապահովության կներեք, ցուցանիշները գնահատելիս, երբ որ երկու մարզում էր ներդրվել, մենք հնարավորություն ունեցանք ներկայացնել այն խնդիրները, լսել քաղաքացիներից եւ դրանք հասցեագրել։ Ի դեպ, շատ հաճախ քաղաքացիներից լսում եմ, որ ինչ որ մի ժամանակ, ինչ որ հատվածում համակարգը իրենց դիմումը մերժել է։ Ես ուզում եմ մեր սիրելի քաղաքացիներին ներկայացնել, որ յուրաքանչյուր ամիս իրենք դիմելու հնարավորություն ունեն եւ սահմանափակում չկա։ Եւ կարեւոր է, որ այստեղ համադրվում են մի քանի ցուցանիշներ։ Բոլորի շրջապատում վստահ եմ, որ այդպիսի մարդիկ եղել են, որ ընտանեկան նպաստ են ստացել, բայց Range Rover կամ այլ մեքենաներ են քշել, գույնը չգիտեմ, կանաչ, կապույտ, դուք որոշեք։ Բայց այս համակարգը բնականաբար շտկման կարիք ուներ, եւ երբ որ մենք անցնում ենք թվայինացման գործընթացներին, մենք բացառում ենք այստեղ մարդկային գործոնը։ Եվ սա է պատճառը, որ, սիրելի քաղաքացիներ, ես էլի հորդորում եմ, եթե ինչ որ մի փուլում խնդիրներ են առաջացել եւ դուք մերժվել եք, ապա այս դեպքում մենք հնարավորություն ունենք ձեզ ընդառաջելու եւ դուք կարող եք հաջորդ ամիս դիմել։ Նախկինում շատ խնդիրներ են լինում, որ մարդիկ սոցիալական ամենատարբեր պատճառներով, դիցուք առողջական ինչ որ խնդիրներով պայմանավորված վարկ էին վերցնում եւ այնուհետեւ դուրս էին մնում նպաստների ծրագրերից։ Այս խնդիրները մենք նույնպես լսել ենք, նույնպես գույքագրել ենք եւ որոշակի լուծումներ տվել ենք եւ մեթոդաբանությունը հնարավորություն ունեք ծանոթանալու եւ այն խնդիրները, երբ որ վարկային բեռը բարձր չէ, նույնպես հաշվարկվում է։ Այսինքն մենք այստեղ հաշվի ենք առնում յուրաքանչյուր դետալ, որը մարդու կյանքը կարող էր լավացնել կամ ընդհակառակը վատթարացնել։ Ի դեպ, երբ որ խոսում ենք աղքատության ճիրաններից դուրս պրծելու կարևոր երևույթին, ուզում եմ անդրադառնալ եւս մեկ կարևոր ծրագրի, դա անհուսալի վարկային պարտավորություններ ունեցող եւ ֆորմալ զբաղվածությունից դուրս մնացած անձանց տնտեսական ակտիվության խթանման միջոցառումներն էր, որոնցով նախատեսվել էր 3000 շահառուի եկամտային հարկի չափով աջակցություն ուղղել վարկային պարտավորության մարմանը։ Շատ ու շատ մեր քաղաքացիներ, որոնք որ ունեին վարկային վատ պատմություն, գիտեք, իրենց նորմալ կյանքը, ինչու եմ ասում նորմալ, որովհետև մարդը բնական կյանքում կարող է ինչ որ ապառիկով մի բան վերցնել, հիպոթեկով մի բան վերցնել, բայց ունի վատ վարկային պատմություն եւ թվում է, որ այս շրջանակում իր համար գոյություն ունի սև գիծ։ Ահա կառավարությունը նաեւ այս ծրագիրն է ներառել, որ մարդը հնարավորություն ունի իր աշխատանքի միջոցով եկամտային հարկի եւ մյուս մասը, մյուս բացը լրացվում է արդեն կառավարության կողմից իր վարկային պարտավորությունները մարելու։ Մենք իհարկե չենք կարող սոցիալական աջակցության, հասցեականության ու կանխարգելիչ բնույթի մասին չխոսել։ Մեզ համար խնդիր է, որ մարդը չհայտնվի ռիսկի այն ծայրահեղ հատվածում, որում դժվար է արդեն ելքեր գտնել։ Պետությունը պետք է հնարավորություն ունենա կանխարգելելու գործընթացը, որովհետև եթե պետական քաղաքականությունները միտված լինեն բացառապես սոցիալական խնդիրներից դուրս հանելու մարդուն, մենք չենք ունենա արդյունավետություն։ Իսկ ի՞նչ է անում պետությունը։ Ավելի պարզ եղանակով ասեմ, եթե որևէ անձ նախկինում դիցուք կորցնում էր աշխատանքը, ապա պետությունը ի՞նչ էր անում։ Իրեն փոխհատուցում էր տալիս եւ քանի որ չուներ մշտական զբաղվածություն, փորձում էին որոշակի նպաստով համալրել, որպեսզի այդ մարդուն անհրաժեշտ մինիմալ եկամուտները ապահովեին։ Ինչ ենք առաջարկում մենք։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն, դժվար է խոսելը։ Շնորհակալություն։ Ինչ ենք առաջարկում մենք։ Մենք առաջարկում ենք, որ դիցուք, եթե մեկը զրկվում է աշխատանքից, գնալ խնդրի հետևից եւ հասկանալ որն է պատճառը։ Միգուցե բավարար հմտություններ չկան, միգուցե պետք է վերապրոֆիլավորվել, թվային ժամանակահատվածում եւ թվային գործիքների տիրապետել, որը բնականաբար զգալիորեն կրճատելու է աշխատաժամանակը։ Այդ հնարավորությունների ստեղծումը մեզ թույլ է տալիս անընդհատ վերապատրաստումների, վերապրոֆիլավորումների միջոցով մարդուն ապահովել արժանի զբաղվածություն։ Եվ զբաղվածություն ոչ միայն մեզ հայտնի շրջանակների համար։ Մեզ համար թիրախային է ավագ սերնդի ներկայացուցիչների զբաղվածության հարցը, որովհետև կա չիրացված պոտենցիալ, եւ այդ պոտենցիալը պետք է իրացնել եւ մարդկանց ներուժը օգտագործել հանուն պետության, հանուն հասարակության։ Ես ուզում եմ նշել, որ երրորդ կարևոր մեր ուղղությունը ժողովրդագրական քաղաքականությունն է եւ ընտանիքի պաշտպանությունն է։ Ինչպես գիտեք, սեպտեմբերի 1-ից ընտանիքում ծնված յուրաքանչյուր երեխայի համար հատկացվելու է 500 000 դրամ գումար։ Եթե հիշում եք, 2018 թվականին այդ գումարը 50 000 էր, այնուհետև դարձավ 300 000, բայց ինձ համար մշտապես անկեղծ հարց է ծագել, թե առաջին երեխան ինչով է տարբեր երրորդ երեխայից, երկրորդ երեխան ինչով է տարբեր չորրորդ երեխայից, որովհետեւ պետության այդ երեխային տրվող նպաստը տրվում է երեխային։ Եւ ահա մենք ունենք համահարթեցում եւ արդեն սեպտեմբերի 1-ից յուրաքանչյուր երեխան կստանա 500 000 դրամ այդ նպաստը պետության կողմից։ Կարևոր թեմա է իհարկե մեզ համար նաև հաշմանդամություն ունեցող անձանց աջակցության ծրագրերը ու մասնավորապես անձնական օգնականի ծրագիրը։ Ես հիշում եմ, որ երբ որ այս ծրագիրը ներդրվում էր, մեզ ասում էին, որ գիտեք, շատ ալտրուիստական մոտեցում է, չի աշխատելու, չի լինելու։ Մենք հանձնառություն ունենք, որ անձնական օգնականների թիվը հասցնենք 2000-ի, այժմ, եթե չեմ սխալվում, մոտ է 200-ին, որովհետև ներառականության հիմքում պետք է լինեն իրապես ներառական գործընթացները։ Եթե այժմ կրթօջախներում մենք ներառականությունը դրել ենք նաև նախադպրոցական հաստատություններում, ապա մենք պետք է հնարավորություն ընձեռենք հաշմանդամություն ունեցող անձանց իրապես իրացվելու։ Եվ գիտեք, շատ ընտանիքներում, որտեղ հաշմանդամություն ունեցող անձինք կան, ընտանիքի անդամները հոգ են տանում իրենց համար։ Եվ այդ աշխատանքը որևէ կերպ չի ֆիքսվում, որևէ ստաժ չի գրանցվում, ամեն դեպքում նախկինում։ Մեր մոտեցումը փոխվել է։ Այստեղ կարող են ներգրաված լինել այդ թվում ընտանիքի անդամները։ Եվ հաշմանդամություն ունեցող անձը, ով շատ հաճախ ունենում է շատ մեծ պոտենցիալ, պետք է ներգրավված լինի եւ դառնա հասարակության լիարժեք անդամ։ Ես կարծում եմ, որ սա պետական քաղաքականության առանցքային որոշումներից է, որի համար իհարկե պետք է ապահովել շարունակականություն։ Հատուկ պատասխանատվություն ունենք մենք իհարկե պատերազմի հետևանքով զոհված, հաշմանդամություն ձեռք բերած եւ անհետ կորած անձանց ընտանիքների, ինչպես նաև Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների նկատմամբ։ Եվ առաջիկա փուլում մենք այդ ծրագրերը էլ ավելի ենք լավարկելու եւ ունենալու ենք այնպիսի հասարակություն, որտեղ բնակարանային ապահովումը չլինի թիվ 1 խնդիրը։ Այո, այդ հարցը կա, բայց այդ ամենի ետևից պետությունը գնացել է։ Նույնը կարող եմ ասել 16 միլիոնի ծրագրերի մասին։ Երբ որ ծրագիրը քննարկվում էր կառավարությունում, այնուհետև մի քանի քննարկումներ եղել է եւ փորձում էինք պատճառը գտնել, թե ինչու ծրագիրը լավագույնս չի աշխատում։ Հետո եկավ մեկ այլ փուլ, երբ պարոն վարչապետի հետ ամենատարբեր մարզեր գնում էինք եւ քաղաքացիների հետ զրուցում էինք ու քաղաքացիները ապշահար ասում էին, ոնց պետությունը մեզ 16 միլիոն տալիս է հենց այնպես, ու բոլորդ կհիշեք, եկանք հատեցինք մեկ գիծ, երբ դիմումները այնքան շատ էին, որ հնարավոր չէր համակարգել։ Այժմ այդ ծրագրերը գործում են ոչ միայն սահմանամերձ համայնքներում, այլ նաև առանձին բնակավայրերում։ Եվ սա այն բնակավայրերն են, որոնք շատ հաճախ մեր ընդդիմադիր գործընկերներն ասում են, ընկերներն ասում են, գյուղերը դատարկում եք։ Ոչ, մենք գյուղերը շենացնում ենք, գյուղերը շենացնում ենք, քանի որ այնտեղ կառուցում ենք դպրոցներ, մանկապարտեզներ, նոր տներ են կառուցվում, նոր ճանապարհներ են կառուցվում եւ դրա հակափաստարկը վստահորեն դուք չունեք։ Ի դեպ, կուզենամ խոսել նաև մյուս կարևոր հանգամանքի մասին, որ մենք գյուղական բնակավայրերում, ինչպես գիտեք, անաշխատունակության ընթացքում նպաստի կտրուկ բարձրացում ունեցանք։ Եվ դա նույնպես կարևոր գործառույթ է եւ կարևոր հանձնառություն, որը նախկինում չի եղել։ Եթե նախորդող ժամանակահատվածում այդ գումարը ստանում էին, օրինակ, այն հայտնի ասած կաթի գումար, հա, բոլորը հիշեն, 16 թե 18 հազար դրամ, չեմ կարող հիշել, այդ ընթացքում եմ երեխա ունեցել։ Այժմ մենք նաև այն մարդիկ, որոնք որ աշխատանքով ապահովված չենք եղել, հասցեագրում ենք նաև այդ գումարը իրենց։ Եթե այդ անձերը ապրում են գյուղական համայնքում, այդ գումարը գրեթե կրկնապատկվում է։ Եվ սա պետական քաղաքականության մասին է։ Եվ երբ որ մենք խոսում ենք ժողովրդագրական տվյալների մասին, գիտեք, միայն ծնելիության նպաստով չէ։ Ժողովրդագրական աճ տեղի է ունենում, եթե երիտասարդ զույգերը տեսնում են, որ կա հասանելիություն դպրոցների, մանկապարտեզների, բուժհաստատությունների, այդ ամենը չի կարող ազդեցություն չունենալ եւ դրան են միտված մեր պետական քաղաքականությունները։ Իհարկե խոսեցի կենսաթոշակի եւ նպաստի մասին, այժմ մի քանի ցուցանիշ։ 2026 թվականին ծերության նպաստը սահմանվել է 46 հազար դրամ։ Հիշեցնեմ, որ 18 թվականին 16 հազար էր։ Նվազագույն կենսաթոշակը եւս 46 հազար դրամ, 2019-ին 25 500 դրամ էր։ Նույնը ունենք հաշմանդամության դեպքում եւ հաշմանդամություն ունեցող անձանց նպաստը ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակման դեպքում 49,000 դրամ է, նախկին 21,500-ի դիմաց, նախկինը մինչեւ 2018 թվականը նկատի ունեմ։ Ցուցանիշները բազմաթիվ են եւ կարող եմ ներկայացնել այդ ամենը, բայց վստահ եմ, որ մենք այս թվերի ետևում ուզում ենք տեսնել մարդկային ճակատագրեր, որոնք որ փոփոխվել են։ Եվ այդ ճակատագրերի փոփոխությունը մեր հասարակությունը ծայրահեղ աղքատությունից եւ ծայրահեղ բևեռացումից դնում է այն կողմ։ Եվ թերևս սրան է միտված, որ վերջին տարիներին հատկապես մենք բարելավում ունենք Գինիի գործակցի եւ ես լիահույս եմ, որ այս տարվա վերջին եռամսյակի ցուցանիշները նույնպես գոհացուցիչ կլինեն, եւ երբ որ խոսում ենք նվազագույն կամ միջին աշխատավարձի մասին, այս թվերից արդեն ոչ մեկ չի զարմանում, որովհետեւ գիտեք, նախկինում առիթ ունեցել եմ ասել, աշխատավարձը եւ բարեկեցությունը կախված է եղել փոստային ինդեքսից, եւ այդ բարեկեցությունը չի հասել մարզեր։ Մեր պետական քաղաքականությունները միտված են, որ Հայաստանի քաղաքացին Հայաստանի յուրաքանչյուր համայնքում ունենա բարեկեցիկ կյանք։ Շնորհակալություն։ Շնորհակալ։